Երկրիթիվ մեկ թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ 2020 թվականի հունիսի 6-ին Խաչարձանում հրդեհ էր։ Լենա Հակոբյանի տուն ու տեղից մնաց մոխիր ու մրուր։ Այդ պաժարից հետո եկել ենք տան առաջին կանգնել, չենք էլ հավատացել, որ ոչ մի բան չունենք։ Այս պատերը չի եղել, լրի մոխրացված ա եղել, դրսում քնել ենք ընդեղ բոլորս, 6 հոգով դրսում մնացել ենք։ Լենայի խոսքով ինքնան կարող էր բոցերի միջից փրկել տարիների վաստակը, բայց փրկված ամենակարևորները հույս տվեցին, ուժ տվեցին ոտքի կանգնելու և շարունակելու կյանքը։ Իմացել են, որ երեխեքս մեջն են, որովհետև այդ ձևի պաժարից մարդ չէր պրծնի, որ 5 րոպե առաջ երեխեն զանգի ասի, ճաշ եմ եփեմ, ու իմանամ, որ գազի մոտ ա եղել, իմացել եմ, որ երեխեքս չկան, այդ պահին վատացել եմ, հետո երեխեքս առաջ են եկել, իմացել եմ, որ արդեն երեխեքս ողջ են։ Ընտանիքի ներկայիս խնդիրների, ժամանակավոր կացարանի այրված տան և հանգած հույսերի մասին երկրիթիվ մեկ թոք շոուի տաղավարում, Խաչարձանում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Հունիսի 6-ի առավոտը բարի չէր այս ընտանիքի համար, սնունդ էր պատրաստում գազօջախի մոտ տիկին Լենայի աղջիկը Հայկուհի Հակոբյանը, ով այսօր մեր տաղավար առաջինն է գալիս, դիմավորենք նրան։ Բարի երեկո Հայկուհի, եւ այսպես դուք նախաճաշ էիք ոնց հասկանում պատրաստում։ Այո, երեխաների համար նախաճաշ էի պատրաստում, այդ պահին գազը միանգամից բռնկվեց։ Հենց գազի գազօջախի մոտ էիք նկատ։ Այո։ Գազի կափարիչ միանգամից վերև բարձրացրեց ու գազը ամբողջովին առաստաղեն կպավ կրակը։ Փորձեցի հանգցնեմ, չկարողացա, այդ պահին փոքր տղաս մյուս սենյակում էր գտնվում։ Երեխաներին երկուսին է վերցրի, հենց տանից դուրս եկանք, տունը արդեն ամբողջովին բռնկվեց։ Ականատեսները նկարահանել են, բջային հեռախոսով մենք ունենք կադրեր, առաջին րոպեներն են, որ միանգամից կրակը տարածվում է, մեզ հիմա պատկերավոր երևում է, որ ամբողջովին տունը սկսում է այրվել։ Ինչ քայլեր եք ձեռնարկել, որ դուք ասացիք, փորձել եք ինքնուրույն կրակը մաղել։ Այդ պահին, որ գազը ամբողջովին այրվում էր, փորձեցի գոնե սրբիչով գազի կափարիչը փակեմ, հնարավոր չէր։ Միայն մտքովս երեխաներս անցան, որ այդ պահին պետք է երեխաներին տնից հանել, որովհետև վտանգ կար, որ գազը ուր որա կպայթի։ Ես ճիշտ եմ հասկանում, ձեզ մոտ տանը տեղադրված է եղել շարժական գազօջախներից փոքրիկ բալոններից, որի վրա կա կիլոգրամանոց, հա, բալոն։ Ահա։ Դա գտնվում էր կուխնյայում, որը հիմա գոյություն չունի ընդհանրապես։ Դուրս եկա, դուրս աստիճաններով գոռաց օգնություն, հայրիկս հարևանի տունն էր։ Այդ պահին հայրիկս եկավ, հարևանները եկան, ոչինչ հնարավոր չեղավ փրկել, միայն 2 երեխաներին, անչափահաս։ Դուք դրսից ստիպված նայում էիք, թե ոնց է ստիպված, հա, նայում ենք, որ կրակի բաժին դառնում դու։ Հա։ Որքան ժամանակ անց փրկարարները եկան, հրշեջները։ Մի 20-25 րոպե հետո զանգելուց, նույն րոպեին գյուղացիները զանգահարել են հրշեջ ծառայություն։ Հրշեջները եկան եւ սկսեցին կրակը մարել։ 2 մարտական հրշեջ ծառայություններ եկել։ Այսօր մենք հնարավորություն ունենք միայն գնահատելու, ինչ վնասներ է հրդեհը պատճառել։ Ձեր մայրիկը մեր նկարանող խմբին ցույց էր տալիս, թե տնից ինչ է մնացել։ Տունը սայրվել է, ստեղ եղել է խոհանոցս ամեն ինչով, կուխն ու մեբելով, իմ գազով, տմբուշկեքով, իմ ամեն ինչ եղել է։ Ստեղ ա եղել գազս, գարդիրոբն ա եղել, կուխն ու մեբելն ա եղել։ Մի անգամ ստեղից բռնկվել ա պատալոգը, որից պատալոգն եղել ա փայտ։ Այդից բռնկվել ա դուրս ա եկել, անդայից կրակը եկել ա նույս ներս մտել, եկել մի անգամից սենց, կեսը սենց, փեչը ստեղ ա եղել, սեղան եմ ունեցել, ամբողջովին վառվել ա, պոլից էս ա մնացել։ Այսքան բանը, ոչ մի բան չեմ հանել, ոչ մի տեղից, ոչ մի բան։ Ստեղից կրակն եկել ա, մեկ եմ մտել ստեղ։ Ստեղ ունեցել եմ էլի նույնպես մեբելներ, բոլորը, այս տանիքիս ամբողջ տախտակներն ա, լրիվ այրվել ա, մեծ մասն էլ հեղոլն ա թողած, այս է տանիքի ժեշտերն ա, որ վաբշե պիտանի չի, կրակը աստիճաններով բռնկվել ա, այրվել ա, հիմա սկսել ենք
կամաց-կամաց փոքր օկրությունների բանով սկսել ենք արդեն մի փոքր կառուցել, բայց դա այն չի, էլի որ կարենանք, ասենք, այս եկատունը անենք։ Ստեղ եղել է պատած շինած գարաժ, ասել է մոխրացվել, որ ամբողջովին այնտեղ սթափվել է, լավի մոխրացվել է։ Բարի ամենա ուղիղ իմաստով տանից ոչինչ չի մնացել։ Ոչինչ չի մնացել։ Պատերն են, որոնք տպավորություն են ստեղծում, որ դուք նոր տուն եք կառուցում ամբողջովին։ Հա, նոր տուն ենք ամբողջովին սկսել կառուցել։ Ինչպես արդեն հասրեցիք նշել, դուք տանը երկու երեխաների հետ եք եղել, ձեր երկու որդիների 10 եւ 5 տարեկան։ Տան տիրուհին եւս տանը չի եղել, նա եղել է իր մայրիկի տանը, Լենա Հակոբյանն է այս պահին մեզ միանում։ Եկեք լսենք նրան, ինչպես նա հասավ դեպքի վայր։ Բարի երեկո տիկին Լենա։ Ո՞վ է զանգել ձեզ, ինչպես եք դուք իմացել։ Իրիկոնը ես գազը հատել էր, ես փոխեցի ամուսնուս հետ, սալնիկ դրեցինք, վառեցինք, ճաշեփեցինք։ Առավոտը տվեք ցա շուտ, մամայս ես եմ խնամում, աղբերս տեղ չի, ես եմ խնամում։ Առավոտը տվեք ցա սուրճն եփեցի 8-ի թույշին, ամուսնուս հետ խմեցի, տղայս վերցրի ու գնացի մամայիս տուն։ Գնացի միջև ճաշեփեցի, մամայիս հետևեցի, լողացրի, աղջիկը զանգեց, ասի ինչ ես անում, ասաց մամ, ճաշ եմ եփում։ Ասի լավ է։ Ու մի 5 րոպե չանցած դրա միջով հարևանուի զանգեց, թե լեն տունդ գազից պաժար ա եղել, խնդրում եմ հրշել զանգի ու արի։ Ատա ես դուրս եմ եկել տղիս հետ, չի մանալով ոնց եմ նստել, երեք ես ոնց ա քշել, եկե ճանապարհներին ինչքան մեքենաներ ալ է կանգնացրել ա, եկել հասել եմ այդ տանից դիմացի տունը, արդեն որ պտի թեքվեմ, տեսա ինչ, արդեն պատել ա, ալավը դուրս ա գալիս, աստիճաններով տվելա ու արդեն զալի էլ չկա, եկա տեսա այդ կրուկը տմի, տեսա բոլորը կանգնացել գոհ եմ իմ գյուղացունց, այդ կրուկը չտված դուրը բացեցի ինգա, հարևանները վաստվին, չգիտեմ ոտաբովիկ ինչ ա գալ, ասեմ, եկա հաս արդեղ, տեսա շենքը արդեն լրիվ չկա, պատուհաններով կրակը կցիմա, այդ աստիճաններն էլ ավարվը։ Այն նույն տեսարաններ, որը մենք քիչ առաջ տեսնում էինք, հիմա էլ մեզ ցույց կտան։ Եկա հասա այդ հենց այդ քաբանի վարոտի մոտ, հարևանները բռնեցին, ասի թողեք գնա մեր երեխեքիս նայեմ, ասաց երեխեքիս սաղին, ասի չեմ ավատում, գյուղում ասի տրաքել ա գազը, հերու աղջիկ մահացել ա, հնարավոր չի, 5 րոպե առաջ իմ աղջիկը զանգի, եկել եմ ճանապարհին զանգել հրշեջ, այդտեղից մի 15 րոպե եկած կլնենք, եկա այդտեղ այդտեղից էլ երեխեքիս վատացել եմ, շատ ա հավոր 10 անգամ բուշքուրն ա հետ բերել, գյուղացիներն են հետ բերել, եկել եմ հասել տեղ, երեխեքն առաջս են եկել, ճիշտ ա, մի քիչ դինջացել եմ, բայց այն չի, չեմ հասցրել ոչ մի բան վերցնել։ Մեր նկարահանող խմբի հետ զրույց ունեցավ նաև այն տիկինը, ով ձեզ առաջինն է զանգահարել, և ոչ միայն զանգարել, այլ նաև ընտանիքին կացարան է տվել հրդեհից հետո, որպեսի տանիք ունենան։ Եկեք լսենք այդ կնոջը։ Ձեն տվեց, որ հասեք, հասեք, տունը պաժառ ընկավ, հասեք, իմ ամուսինն էլ վազեց, ես էլ վազեցի, հենոն էլ վազեց, ասինք ինչ է եղել, տենանք արդեն այդ շուշաբանդից ալավը տվավ վերևը փայտերին։ Ես ասեցի, զանգեցի, ասեցի Լենա շուտ հասի, տունը պաժառ անգել, ասեց երեխեքը, ասի երեխեքիդ հանել են։ Լենան եկավ, ասի էլ պատկերացրու, որ վայն հալին իրան պահեցին, ընկա, ո շատ հավեց, հետո հետ բերեցիք, էլ չենք կարա տունը, որ մենք փրկենք։ Մի շաբաթ իմ տանն են մնացել ընտանիքով, ոչ հացին ուտում, ոչ ջուրին խմում, ոչ քնել կար, տեսա քանդվել ա, սա մոխրի դարավ էլացը, լավ կլնի, լավ չլնի, օգնություն էլ չկար, ով լնի հարևան եմ, ես եմ ձեր բռնել։ Գիտեք, եկեք պատկերացնենք, ինչպիսի հեռավորություն կարող է լինել և ինչպիսի գյուղերի միջև, որպեսի ցանկացած արտակարգ իրավիճակների առանձին հաշվարկ կարողանա ժամանակին տեղ հասնել եւ ինչ որ մի բան փրկել։ Ժամանակինը դուք ո՞րն եք համարում, եթե 2 րոպեն է, դժվար է այդպեսի։ Տեսեք, չի կարող լինել այսպիսի ենթակառուցվածքային անկազմակերպվածության պարագայում, չի կարող լինել մի իրավիճակ,
երբ հնարավոր է արտակարգ իրավիճակների առանձին ծառայությունների միջոցով ժամանակին ինչ-որ գործողություն անել։ Այսինքն, բայց ի՞նչ է առաջարկում ամեն գյուղում մի հատ հրշեջ հաշված լինի, դա մեր առաջարկ իհարկե։ Այսինքն դա այդպես չի, որ մեր առաջարկով է։ Եթե մենք խոսում ենք անվտանգ հասարակության մասին, դա անգամ քննարկման էլ ենթակա չէ։ Նույնը վերաբերում է իհարկե ցանկացած առողջապահական ծառայությանը, եւ հրշեջները գալիս են եւ կատարում են առավելագույնը, ինչ կարող են անել։ Սակայն իհարկե հասկանալի է, որ փրկել երբեւե ոչինչ չի հաջողում։ Դե իմ չգիտեմ հաստատ չի ինֆորմացիան, բայց գիտեմ, որ 20-25 րոպեն համարվում է լավ, եթե ոչ գերազանց, հա, ժամանակաշրջան արտակարգ իրավիճակներում, բայց դա արդեն այն ժամանակն է, որ արդեն ուղղակի ձեր ասած փրկել հնարավոր չի։ Բնականաբար նրանք գալիս են այն ժամանակ, երբ որ արդեն կրակը դանդաղաց ալնում եւ արդեն Տիկին Լենա պարզվել է, ինչից է։ Գազը։ Այսինքն բալոնից։ Հա, բալոնից։ Ես շատ է լցված եղել։ Շատ է լցված եղել, որ Իրիկունը հատած էր, ես փոխեցի ամուսնուս, այդ սաննիկով դրեց, Իրիկուն ճաշեմ եփել, սուրճ եմ եփել։ Առավոտ վերեմ թե 7-ից ես սուրճն եփել, ամուսնուս այդ տղիս այդ խմել, շատ նորմալ է եղել։ Մեկ-մեկ որ ասեն գազը տակից դուրս էր գցամ, կամ փչումին, կամ անջատումին տեսնակ։ Բայց դուք առաջ, այսինքն դու գիտեիք, որ այդ բալոնը ինքնին խնդիր ունի։ Չէ, մյուս բալոն եմ ունեցել, նա մեկ-մեկ որ տակից դուրս էր գցիմ, հանը մի տենամ սալնիկը, շատ է, քիչ է, էլի տենիմ, բայց չեր ընդնում։ Բայց հետաքրքիր է, որ մինչև հրդեհ դուք երկու անգամ օգտագործել եք պաստորեն։ Հա, գազերը ես ասենք, որ արել եմ զույգ-զույգ, հիմա էլ որպեսզի։ Ո՞նց է արտահոսք է ունեցել, չեք նկատել։ Այդ պետք է գանք եւ ստուգեն։ Եթե հիշում եք դուք ոմանք այստեղ կոմունիստների ժամանակ ամսական 1-2 անգամ գազի տեսուչը գալիս էր, դա լեն դեպքում, որ դրսերում չէր այդ բոլոր խողովակները, այլ ներսից էին գնում, 2-3 անգամ գալիս էին ստուգում էին։ Հիմա ձեր այդ բալոնից սպասարկողը պատասխան պիտի տա, թե ոչ։ Սպասարկող չունի Տիկին Հովանեսյան, դե եթե դա այն փոքր գազի բալոններն էին, ի՞նչ սպասարկող։ Տանը մենք զապրավկա անան բերեմ։ Տիկին Լենա ջան, ես ուզում եմ, գիտեք ինչի մասին խոսենք։ Այդ դուք ունեցաք հոգեբանական պահով, հա, դուք ունեցաք շատ ծանր համարվող անձի անհատի համար իրավիճակ, սիտուացիա։ Ինքը սովորաբար ունենում է, ես ձեզ ասեմ, նախ իհարկե մենք բոլորը շատ ենք ցավում այդ ամեն ինչի համար, եւ ամեն մեկս նայելուց ես չեմ կասկածում, որ պատկերացնում ենք, որ մեզ հետ այդ բանը եթե եղած լիներ, մենք ինչ պետք է ապրենք, եւ բրավո ձեզ, որ դուք կարողանում եք շատ նորմալ, հանգիստ այդ բոլոր բաների մասին ասել։ Ուրեմն որոնք են էտապները։ Առաջինը, որ չեք ընդունում, տեսեք ձեր ուշադրությունը, որ միանգամից այդ տագնապը, խուճապը եւ այն։ Երկրորդը, որ էլի շարունակում եք, մի տեսակ ոնց որ սկսում է ուղղի մեջ, բայց ոնց որ չեք ընդունում, որ ոնց կարող է լինի։ Հիմա երևի մենք եկել ենք ձեզ հետ այն էտապի, երրորդ էտապի, երբ որ դուք արդեն հասկանում եք, որ այսպես է եղել, եւ պետք է ինչ-որ միջոցառումներ ձեռնարկել, եւ դուք դրա համար որոշել եք դիմել կիսաբաց, որը երևի շատ եւ շատ ճիշտ է կարել, որովհետեւ ուրիշ տեղերից կպատնեք երևի օգնություն ստացել եք, թե չէ, եւ մնում է, որ մենք բարեհաջող հասնենք չորրորդ էտապին, որ մի 5 տարուց հետո, երբ որ դուք այդ միջադեպը հիշեք, հասկանաք, նախ դուք ոնց հաղթեցիք այդ սիտուացիան։ Այի մոյկվանից, եթե դուք այդ բովանդակությամբ ապրեք, ձեզ կլինի շատ ավելի հեշտ, հասկանեք։ Տիկին Ծատուրյան, նաև երեթե առաջին փուլում այս դեպքում շատ օգտակար է եղել հարևանները, նաև բուժ աշխատող ամբուլատորիայի, ով առաջինն է հասել, ու ինչպես հասկանում ենք, բոլորը ուշաթափ են եղել, եւ Տիկին Գանե Զախարյանը մեզ պատմում էր այդ մասին, եկեք լսենք։ Սկզբից չեմ եղել դեպքի։ Հարևանները կանչեցին, ասացին, որ Լենան վատ ազգում, 13 տարվա մեր գյուղի բնակիչներն են, իրենք առողջական խնդիրներ ունեն, ինքնել, աղջիկներ, հայկուհին, քնևրոզ ունի, շատ հաճախակի, նույնիսկ թեթևակի ստրեսներից ավելի ինքը վատ ազգում, դե բնականաբար տան վայրվածքը վարվելն էլ մի ուրիշ խնդիր է, բոլորի համար շատ ծանր խնդիր է։ Բազելով եկա, շատ ծանր վիճակում է, ներկուսն էլ ուշա գնաց, Անշադրի Սպիրթով, Վանո Վալերյանը հետ բերեցինք Լենային, հետո աղջիկներ ուշագնաց լինում, դե դժվար է շատ, էլ չեմ ասում իրանց ամուսնու մասին, ամուսինները շատ վատ զգում։ Բնականաբար այդքան տարիներ իրենց չարչարանքը, իրենց աշխատանքը,
Վերանից կտրելով շատ դժվարությունով ստեղծած, շատ դժվարությունով, շատ դժվար կյանքով են իրանք թերապես անապահով երևում ու ինքը հասցրել էր ինձ ճիշտ էս երկու տարիների ընթացքում շատ մեծ լավ տուն էր դրել, ամեն ինչ արել էր, բայց լրիվ հողին հավասարվեց ամեն դեպքում։ Իրականում ինչպես է ստացվում, որ առաջին դեպքից 13 տարի անց այս ընտանիքը կորցրեց արդեն հրդեհից երկրորդ տունը, դադարից հետո կիմանանք։ Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց Սաբաց լուսամուտներից ներս ու դուրս։ Խաչարձանում 2020 թվականի հունիսի 6-ին այրվեց մի մեծ ընտանիքի տուն, այսօր այս ընտանիքը մեր ուշադրության կենտրոնում է։ Հիշեցնում եմ, եթե դուք էլ ցանկություն ունեք այս ընտանիքին օգտակար լինելու ձեր դրամական աջակցությամբ, ապա այցելեք մեր պաշտոնական կայք և կատարեք առցանց նվիրատվություն։ yeraki.w.kisabatslusamutner.com կամ պարզապես զանգահարեք խմբագրություն աշխարհի ցանկացած կետի ձեզ ցանկացած հարմարժամի, պլուս 374-60-50-33-17։ Եկեք այստեղ հրավիրենք նաև ձեր ընտանիքի հորը, Հենրի Հակոբյանն է մեզ միանում, դիմավորենք։ Բարի երեկո, պան Հենրի, դուք որտեղ էիք այդ ժամանակ։ Հարևանի տանն էի, երեխան շչոցը լսեցինք, Հարևանս ասեց, դուս գանք տնենք ինչ է եղել, վազեցինք, Հարևանը փորձեցինք ջրով, աղբյուրի ջրով, որ հանգցնենք, ջրին ապորը չտվեց, մեկ է փորձեցինք վեդրոքերով, որ շփենք, ալավ այնքան ուժ եղել, որ չենք կարը մոտիկ գնանք, բաղջով փորձեցի, որ անցնեմ եմ միանի պատուհանը ջարդեմ, ինչ-որ մի բան փրկեմ մեջից, պատուհանը ջարդեցի, անհնար էր ներս մտնել արդեն, ալավը տվուց, մեջքից վրա ընկա։ Դե կադրերում երևում է, որ կրակը կուլ էր տալիս ամեն ինչ և դժվար թե այստեղ որևէ մեկը կարողանար հարցերը լուծել։ Սա ձեր առաջին տունը չէ, որ կորցրել եք, պարոն Հենրի։ 13 տարի առաջ արդեն ջրի պատճառով նույն խնդիրն է եղել, եթե դեմ չեք հիշենք։ Այո, 13 տարի առաջ գետը լցվեց, ամբողջ տունը տարավ, պետությունը գումար տրամադրեց, մենք եկել ենք ստեղ տուն ենք առել, փորձեցինք, տուն տեղ դրեցինք, ամեն ինչ արեցինք, սարքեցինք, որ ապրենք, երկրորդ անգամ արդեն կրակը, չկարեցանք ոչ մի բան փրկել։ Այնինչ ստեղծել էիք վերջին 13 տարիների ընթացքում կուտակացնել, որովհետև մինչև դա ինչ ունեիք կորցրել էիք արդյոք։ Այդ ջուրը տարածից ոչ մի բան չէր մնացել, ինձ որ գումար տվեցին, ես չէի կարող գյուղում տուն առնել, որ գյուղի տներն արդեն այդ պահին թանկացան շատ։ Եկանք Խաչարձան գյուղում, ամուսինս ծանոթ ուներ, ընկեր ուներ, միշտ սունկ էր բերում ընդեղից։ Եկավ ասես, ստեղ տուն կարի առ։ Եկանք տունն առանք անասունները հետը, $8,000 տանը տվինք, մնացած իր մի մեքենա առանք, որ մեր մեքենաներով ենք վեշերը, հետո $2,000 էլ տան վեշ առանք, ամեն ինչ, կուխնիա, սպալնիա, դվուխա։ Իսկ որքան էր փոխհատուցումը? $13,000 Այդքան, հետո աշխատեցինք, մնացինք, ստեղծեցի ամեն ինչ, ամեն տեղ աշխատեց։ Իսկ այս դեպքում եղել է արդեն աջակցություն, հասցրել են ձեզ։ Մի փոքր ունեցել են քաղաքապետը, մասպետարանը, մեկ էլ քաղաքապետարանն է օգնել մի քիչ։ Բայց ինչու է առաջի դեպքում ավելի մեծ է եղել, ինչ են պատճառաբանել, որ երկրորդ դեպքում փոխհատուցում չի եղել։
չգիտեմ։ Արային աղետն է եղել առաջինը բնականաբար։ Այսինքն էական տարբերությունը երբ ինչ որ մի բան տեղի ունենում տարերքի արդյունքում եւ ինչ որ մի բան երբ մարդկային գործոն կա, այսինքն հասկանալ է որ մեղավորությունը չի կարող լինել ոչ այլ մեկի վրա, քան քաղաք։ Մարդկային գործոնի մասով պետք է հասկանալ, եթե ի վերջո գազա լցականում այդ նախատեսված բալոնը շատ է լցված եղել, դա նաև նույնպես կարող է պատասխանատվություն առաջացնել համապատասխան գազալցականի համար։ Քրեական գործ հարուցվել է այդ փաստի կապակցությամբ։ Ոչ։ Այսինքն դուք ինչից իմացաք, որ գազը շատ լցնելու հետևանքով է դա տեղի ունեցել։ Որովհետև գազը որ լցրած էր, դրսում տեսա, որ սսում է, մի տեսակ, բացեցի դրսում, այդ գազը մի քիչ անցավ, միշտ տենց են կանում, շատ լցնում են, բերեմ եմ դրան։ Փաստ կա տեղի ունեցած, հրդեհ կա եւ այրված տուն կա, դրա դեպքի կապակցությամբ պետք է քրեական գործ հարուցվեր ոստիկանությունում։ Սա եմ ասում, միգուցե դուք չգիտեք եւ ինչից է ենթադրում, եթե գազալցականի մեղավորությունը կա, դա փոխհատուցման իրավահարաբերություն կարող է առաջան իրենց մեղքով պատճառված վնասի, ոչ թե ձեր մեղքով պատճառված։ Բոլոր դեպքերում նա չէ, որ պետք է իմանար ինչքան առնվազն քննություն պիտի սկսված լիներ, եթե նույնիսկ քրեական գործ որևէ կերպ կարողացված չի եղել։ Պատահական մարդ չի այդտեղ լցնում, երևի մասնագետ է, նա պիտի հասկանար, շատ է լցված, բաց թողներ։ Տիկին Հովանեսյան, բայց դա սալնիկի փոխում, նա ինքնուրույն բաներ է անում, ստեղ էլ կա։ Ով է անում ինքնուրույն։ Հա, մենք ենք անում, սալնիկը մենք, ես եմ ամուսնուս հետ փոխել։ Ինքնափոխը։ Դրա համար մենք պետք է իրազեկված լինենք։ Չի պիտի թույլ տան, որ ինքնուրույն անեն։ Ոչ մի տեղ չենք տեսել։ Դե, մենք պետք է նաև իրազեկություն ունենանք։ Տեսեք, ինչ օգտագործել։ Օրինակ, նրանք ամուսիններով լինել ընդհանրապես գազի, գազօջախի, գազատարի մասնագետ։ Խնդիրը դրանում չէ, թե իրենք ինչպիսի կարողություններ, գիտելիք կամ հմտություններ ունեն։ Այս դեպքում դա էլ չէ։ Խնդիրը դրանում է, այո, որ չկա այն համակարգը, որով կարելին եւ չի կարելին տարանջատված է քաղաքացիների գործողությունների մեջ։ Այդ իսկ պատճառով նման իրավիճակներն անխուսափելի են։ Այսինքն, միգուցե դիտավորությամբ օրինակ ձեր տունը այրել են, չկա որևէ պատճառ կամ պատկան մարմի, որը կարողանար հստակ պարզել, դուք ասում եք քննություն տեղի չի ունեցել, միգուցե դիտավորությամբ դուք եք փաստում, ձեր աղջիկը թեպետ խոսքում նշեց, որ գազից է, բայց կարողա դա այդպես չի, չունենանք այնպիսի մի շարժում, որ ոստիկանությունը իրական, ես ուղղակի զարմացած եմ, ես զարմացած եմ, իմ գազն ատարակել, ամենից իրանք ուզում են դա, թե չեն ուզում, չէ իմ գազն ատարակել, ես իհարկե առանց քննության չէ կարող հասկացվել, պարզային պատճառները տրվեր, եզրակացություն, ամեն ինչ շատ պարզ է, ինչ որքանով պարզ է, այնքանով անհասկանալի է, թե որևէ բան ինչու չի ձեռնարկվել, վերագրվել է մարդկային ամբուտության եւ նույնիսկ դա պիտի բացառապես քննության առաջ։ Բայց ամենակարևոր բանը, որ այնուամենայնիվ պետք է ասեմ, երևի մի փոքր, որ դուք էլ լավատեսական լինեք, ասեցիք հրդեհից ոչինչ չի փրկվե։ Ձեր աղջիկը Հայկուին փրկել է հրդեհից իր երեխաներին։ Քանի որ բուսկույրը ասեց նևրոզներ ունեն, հասկանում եք, նևրոզով մարդը կարող է այդ ռոպեն կարկամեր եւ ոչ մի բան չգնու, իսկ իրեն չկարողանար փրկել։ Նա կարողացել է փրկել է եւ ճիշտ որոշում է կայացնել, որ անզոր է կրակի դեմ երեխաներին վերցնի եւ դուրս գնա։ Այնինչ որ հարևանները, բժիշկները այնինչ արվել է, բոլորին շնորհակալություն, ուստի խնդիրը այն է, այն այն ամենը, ով ինչ չի արել։ Տվյալ դեպքում մենք էլ օգտակար կլինենք։ Եկեք հասկանանք նախ եւ առաջ ինչ է արվել, որպեսզի հասկանանք արդյունքում ինչ է մնացել անելու։ Պատերը տեսանք, ոնց որ նորակառույց լինի, նոր էինք քիչ առաջ էինք։ Ինչ է արվել տանը։ 3 օր առաջ է պատվել, ուստա ենք բերել, ես էլ հետ նոկնել ամուսնուս հետ այդ պատը կանգնացրել ենք, երեկել այդ փոքր պատաստեղը սյաշկային կարել երկուսով, ես ու ամուսինս։ Ինչ միջոցներով է դա արվել։ Այդ թված գումարների մաս պետարանի մեկ է պետարանի տված միջոցներով այդ պատերը կանգնեցրել ենք, փորձում ենք սարքենք մի կերպ, էլի չգիտեմ որքան են հատկացրել, պատ ընդհանրապես պատերը քանդված այդ 300,000 հատկացրել է մարս պետարանը, 200,000 քաղաքապետարանը, այդ պատերի կողմը որ պատա, սենց փոքր բրիգադոտ կա եղել ու հետո պատուհաններ ա եղել։ Եկեք լսենք նաև Խաչարձանի համայնքի վարչական ղեկավար Գագիկ Շահնազարյանին, նա արդարացավ ընտանիքին եւ տեղի ունեցածին։ 2 միլիոն դրամ մարսպետարան պատգամավոր Իվանը 2 միլիոն ու կես էլ նենց են տվել, Այսինքն ես իրանց ասել եմ, որ պետք է անեք, դուք ինչ որ մաս մնա, որպեսզի մենք խնդրենք ինչ-որ մեկի, որպեսզի նա էլ այդ անի, մեկը դիվանն առնի, մեկը
կոյկա, ասինքս այդ ձե որ մեկ տենակ են տված գումարով ինչ-որ բան արվել է։ Ես չեմ մտակում, որտեղ իրանք մի թավ ժողովուրդ են, իրանք կանեն, հետագայում երևի թե ցնեն, մեզ պետք է 8 տոննա ցեմենտ, մեզ պետք է արմատուրա, ես պատգամավորին խնդրել եմ, ինքը այդ ցեմենտն ու այդ արմատուրեն տվել է։ Իրանց հետ հաշվել եմ ինչքան նա, ասենք շիֆերի փողը, ինչքան է տախտակի գումարը, ինչքան է իմոցա գրած է, պետք է իրանք կազմակերպեն։ Մենք ինչքան որ մենք կարում ենք, այդքան անում ենք, այնքան չէ իրանց պատվի համար, ինչքան գյուղի համար, ես ճիշտ ասեմ։ Բայց մեր գյուղացիք են ապրում են մեր գյուղում, ուզում մեր գյուղի պատվի համար, խնդրասին համար, մենք պետք է օգնենք այդ տունը սարքվի ամոթա։ Իրանք ժամանակ ինչ սկսեցին, չմաքրեցին, ստեղից գան նկարեն մեզ գումարտան, դես նկարեն գումարտան, դես նկարեն գումարտան, թամբալություն արեցին, հենց մեկը գալիս է սկսում են ռոզի աշխատում են, ես օրեկան կարող է 5 անգամ բարձրանան վերև, 5 անգամ իջնեմ գյուղապետարան, ես ես մարդիկ ասեց աշխատելու չեմ տենում, որ պիտի ամեն օր ինքն էլ, կինն էլ, տղեն էլ, աղջիկն էլ աշխատեն, որտեղ իրանք էլ տեղ չկա, որ չեն դիմել, իրանք ասում են, քիչ է սարկում, ասում է, ստեղից են ասել գալ ենք նկարել, քիչ եք մաքրում, ընդեղից են ասում գալ, ասում եմ այմար, բերեք նկարենք, ով կգա, նկարները կտանք էլ են։ Գագիկ Շանազարյանի ես շատ եմ բարձրացրել, բայց գիտեմ, որ հիմա չեմ կարող բարձրացնել, կներեք ինձ, ներեղություն եմ խնդրում։ Գագիկ Շահնազարյանը մենակ իր համարավորեն պահով, որ ինքը երեխա չունի, չգիտի երեխեն ինչա։ Տունը զվարվել է, իր տիրիկունը, ամուսինս գնաց ասեց, Գագիկ, որտեղ պետք է քնենք։ Ասեց, բաղջում կարաս քնես ամառա։ Այդ մեկ, 5 տարեկան թորնիկս ռեքցավ, ասեց, տատիկ, գորիկին տրուստիկ չունի։ Այդ օրը ժամը 3-ին իմ գյուղի տղաները բոլոր սենց փոքրից միջև մեծ գնացել են 30,000-ի առևտուր արել, բերել, պեսոկ, վերմիշել, բրինձ, սողան, ժավել, բերել են աքուրիկ օգտագործի միջև հասնենք, իսկ ինքը ընդ է կանգնած, չհանեց 1000 դրամ փողտա, որ ասար գորիկի համար տրուսի կա։ Երկրորդը, ինքը իրիկունները գալիս է, շատ խմած, շատ հարբած, գալի ինչ է կարել, ասի Շահնազարյան, 50 տարեկան եմ, տղամարդկին եմ բոլորին հարցրու, գյուղի ներքև մինչև վերև, ես ինչը առնում եմ, Հրաչ ջան, ցուցակը ձեռս, գնում եմ առևտուր անում ուստենց համար, թուղթը ձեռս, գնում եմ տախտակառնում, թուղթը ձեռս, գնում եմ մեկնարում, թուղթ, ասիցի ես ջուրը տունս տարել է, 10 դրամ չեմ կերես, սոված եմ եղել, ես պայքարել եմ տունն առել, մեբեն առել, մեքենան առել, ես 10 դրամ չեմ կերել, Հրաչ ջան, իմ տունը ստեղծել եմ այդ գյուղի միջին, հիմա ասեցի, ես ինչ որ ինձ պետք է, ես արել եմ։ Լավ, ո՞րն է խնդիրը, որ դուք ընդհանուր հայտարարի չեք գալիս, եթե համայնքի վարչական ղեկավարը ասում է, որ բոլոր քայլերը ձեռնարկվել են, դուք ասում եք 1.5-ն, ասում եմ 1.5 պլյուս 2 միլիոն, իսկ 3.5 միլիոն այս պահի դրությամբ, իսկ դա տուն կառուցելու համար, հիմք դնելու համար բավական լուրջ գումար է այս պահին։ Պարոն Շահնազարյանը մենակ 5000 դրամ օգնություն ա տվել։ Տեսեք, իր մասին չխոսքը, մենք պետք է հասկանանք ընդհանրապես, ինչպիսի գործողություններ են արել, իրենց լիազորությունների շրջանակներում, իրենց գործառույթներից ելնելով, այն մարմինները, որոնք պետք է ինչ-որ ձևով փորձեն ձեզ օգնել։ Այդ ցուցակագրումը արվել է, թե որքան պատախտակ է պետք տանիքը կառուցելու համար, ինչ է արվել։ Արվել է, այսինքն ճիշտ էր ասում ղեկավարը համայնքի։ Բայց իր 3.5 միլիոն փոխհատուցում ստացել է, 3.5 միլիոն, ինչպես նշեց համայնքի։ 1.5 և 2 միլիոն նշեց։ 1.5 միլիոն տվել է մարսպետը, 200,000 տվել է քաղաքապետը, 500,000 վարչապետնի ընտանիքի կողմից իմ ընտանիքին։ Միգուցե, միգուցե ապրանքի տեսքով մնացած մասը։ Դե թողեք ասեմ, կներեք, ներեղություն։ Պատգամ Հակոբ Հակոբյանին զանգել եմ, իրան խնդրել, էտ ասեմ, որ բոլորին է ձեռակցեմ, եթե մարդ խեղդվում, ափրփույց է ձեռքցիմ։ Ինքը իր տակը շատ լավ լիքնա, չի ուզում որ մեկ էլ լիքնենք։ Լավ բան ասեց, որովհետև տանիքի վիճակն այնպիսին է, որ քննադատությունը հավատացեք, որովհետև քննադատությունը թորության, եկեք հասկանանք, համենքի ղեկավարը առնվազն այնքանը, որքանը ասեց, իր գործողություններից ելնելով եւ այն ինչ որ կարող է անել համայնքը, ընդ որում ասելով ուղղակի, որ մեր գյուղի թասիբից, հա, ելնելով մենք դա կանենք, դրանով որևէ վարսակ չկա։ Չէ, ուղղակի էստեղ ընտանիքի նկարագրի մասին չենք խոսում։ Ինչը կանի։ Մի փոքր էստեղ վատ դիտվեց, որ շահարկում է ընտանիքը։ Զուլեն չեն աշխատում բոլորը պետք է նկարագրի մասին, իրենց անձնական հարաբերությունները կարծիքները մեջ հետաքրքրի չէ, նկատի ուներ ծույլ լինելը, հե՞։ Իրենց մասին
անձնական բանը։ Եկեք իրան լսենք, խնդրում եմ, հա։ Այդ աշխատանքը է մի բան խնդրել։ Էքսյորը ես եկա իրան ասի։ Ասեմ ու դու շարունակի, ստրես տարած ընտանիքը չի կարող աշխատի։ Իրենք այն վիճակում են, որ իրանք դեռ ի վիճակի չեն աշխատելու։ Մի առժամանակ պիտի անցնի, որ իրանք կարողանան աշխատել։ Նա այս ընտանիքը երկրորդ անգամ ամեն ինչը կորցնում է։ Աստված ոչ անի որևէ մեկը այդ վիճակում լինի, եւ մենք նույնիսկ Լենինականի երկրաշարժից հետո այդ նորմաներով պիտի Լենինականի երկրաշարժի դուժասները բոլորը թոշակավորվեն, որովհետեւ ստրես են տալ։ Հիմա նույնը ձեր մոտ է, եւ եթե որևէ մեկը պահանջում է, որ դուք աշխատեք, դուք հələ դեռ դուք աշխատանք ունեք, դուք ինչ որ բանով, ինչով եք ապրում։ Կներեք ներեգություն։ Շանազարն որ ասում է Զիբիլը, ինչ շատ կներեք ներեգություն։ Էքսյորն է կավ ասած պետք է Զիբիլը թափենք, ասի ոչ։ Ես խնդրում եմ գանե Թամամյան, ասած ոչ, ես չեմ կարա։ Ասի ուղակի խնդրում եմ, ես ինչ օգնում, ասած ես չեմ կարա։ Եմ յուս օգնում չեմ կարա։ Գնացել եմ գանե Թամամյանի տուն, իմ գյուղից է։ Ասես Լենա ջան, ինչ ա եղել, ասի տունը սավարվել, ասում է ջուրը տարել է, տունը ներտա, ասեցի, բա ինչու՞ չի Շանազարն ասել։ Ո՞վ է գանե Թամամյանը ներել։ Լարագրողը, Տաուշի մազի լարագրողը, գանե Թամամյանը։ Եկել է ինքը, տղանը ինքը հիվանդ է, տղաններին ասել, եկել Թամամյան Գայանը YouTube գցած է, նկարել բոլորը նկար, եկավ ասում է ինչու՞ ես ինձ տեղյակ, բայց խի՞ պետք է տեղյակ։ Ես նախորդ ասեցի Շանազարը խնդրում եմ, ում ձեռս գցեմ, խնդրում եմ։ Էնա Զիբիլի համար։ Եկեք շարունակենք լսենք Շահնազարյանին, որովհետև դուք կարծես արդեն կողմնորոշվել եք, երկուսով տարբեր ճանապարհներով են գնում։ Ընտանիքն ու համայնքի վարչական ղեկավարը։ Պետք է ինչ-որ բան քանդվի, սարքի են, ինչ-որ բան ամեն անասուն պահեն, գյուղի ապրող մարդիկ են։ Նայեն իրանց հարևանները ոնց են անասուն պահում։ Իրանք երբ որ եկել են, ձե կով են ունեցել, ձի են ունեցել, մեղու են ունեցել, ասում են, իրանք էլ սա վերացրել են։ Աշխատող չեն, գյուղացին պետք է ուտելու համար ուրիշից վերմիշել չուզի։ Ամոթ, այսքան հողատարածքը չի մշակած, նայեն։ Ոչ մի մետր չի։ Ամոթ, 4 հոգի են։ Սաղ չափահաս, ասենք դժվար չէ լի։ Երկու կարտոշկա ցանես։ Երկու երեխաների տարբեր մարդկանցից մեկը գնում է բուսականից թեկի։ Վարկը ոչ մեկին էլ լավ չի։ Սովորական ապրող ժողովուրդ են, ասեմ, վերեդնի չեն։ Վերեդնիություն չունեն, գող չեն, ավազակ չեն, վերեդնի չեն։ Նիրաշ չափով էլ։ Բայց օգնությունները իրանց միջև էլ ենք տրամադրել, դրանից առաջ են տրամադրել, ես քեսի բնտանիք, հա, բայց քեսի քեսի բել են։ Շփող են, մի փոքր միջի լաչարեն, շփող են։ Էդ ասում ավոր կով չունենք, ես կովն եկել եմ մեջին առել, Հրաչ ջան, կելը կեր, ավեկա մտա ասի Շանազարյան, ես այդ կովին հարկեմ տալի, կարող ես գրանցել, որ ասա չեմ կարա։ Պան Հերի, ինչու չի մշակվում հողակտորը ձեր։ Այս տարի չենք հասցրել մշակենք, մենք ամեն տարի մշակելուս ենք եղել։ Շանազարյան, իսկ այդ համայնքապետը դա ասելու խոսքա, որ համայնքապետի մոտ գնաս, ասես որ Թևանտու, որ գիշեր եմ, ասում է Եկարակ բաղջմել քնեք էլի, ասենք ես քնեմ, բայց այն 5 տարեկան երեխան որտեղ քնեցնեմ։ Չէ, հիմա բայց դա ձեր ասածը ոչ մի քիմը չենք մեղադրում, բայց չէ՞ արդարացնում չմշակելու փաստը, հասկացանք որ։ Ամեն տարի հասկանալի է, իրականում որտեղ է թաքնված ըմբոստությունը վարչական ղեկավարի, ուր են մեղուները, ուր է տանասունների գլխականակը, որը դուք ունեցել եք։ Ինչու՞ չեք աշխատում, ինչի՞ վրա ուշադրություններ հրավիրում։ Ես աշխատում եմ, 15 տարեկանից աշխատում եմ, 50 տարեկանից։ Հիմա ինչով եք զբաղվում։ Հիմա չեմ աշխատում, տանս գործ ունեմ անում։ Որքան ժամանակ է չեք աշխատում։ Երկու ամի ամիսա։ Դուք ամուսնուս հետ եմ գործանում։ Ես օրավարձով եմ աշխատելուս էլ։ Այդտեղ չկա որ գնամ մի ինչ որ մի հիմնարկում աշխատեմ օրավարձով։ Օրա եղե գնացել եմ խոտի սեզոնն է, հիմա գնացել եմ խոտ եմ հնձել մարդկերանց մար օրավարձով, օրը 5000 դրամ, օրը 3000 դրամ։ Որտեղ է այսօր ընտանիքը գիշերում, ինչ պայմաններում եւ ինչ պլաններ ունի այս ամենի հետ կապված, եկեք հասկանանք դաթարից հետո։ Խաչարձանում Հակոբյանների ընտանիքը կորցրեց արդեն երկրորդ տունը, սա կիսաբաց լուսամուտներն է, եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային։ 2020 թվականի հունիսի 6-ին Խաչարձանում հրդեհ էր։ Լենա Հակոբյանի տուն ու տեղից մնաց մոխիր ու մրուր։ Այդ պաժարից հետո եկել ենք տան առաջին կանգնել, չենք էլ հավատացել, որ ոչ մի բան չունենք։
Այս պատերը չի եղել, լրի մոխրացված է եղել, դրսում քնել ենք այնտեղ բոլորս, 6 հոգով դրսում մնացել ենք։ Լենայի խոսքով ինքնան կարող էր բոցերի միջից փրկել տարիների վաստակը, բայց փրկված ամենակարևորները հույս տվեցին, ուժ տվեցին ոտքի կանգնելու եւ շարունակելու կյանքը։ Իմացել եմ, որ երեխեքս մեջն են, որովհետև այդ ձևի պաշարից մարդ չէր պրծնի, որ 5 րոպե առաջ երեխեն զանգի ասի ճաշ եմ եփեմ, ու իմանա, որ գազի մոտ է եղել, իմացել եմ, որ երեխեքս չկան։ Այդ պահին վատացել եմ, հետո երեխեքս առաջ են եկել, իմացել եմ, որ արդեն երեխեքս ողջ են։ Ընտանիքի ներկայիս խնդիրների, ժամանակավոր կացարանի այրված տան եւ հանգած հույսերի մասին երկրիթիվ 1 թոք շոուի տաղավարում, Խաչարձանում, կիսաբաց լուսամուտներից ներս։ Մենք փորձում ենք այս ընտանիքին աջակցություն ցույց տալ այսօր նրանց մասին պատմելով երկրիթիվ 1 թոք շոուի տաղավարից։ Եթե դուք էլ ունեք հնարավորություն աջակցելու, ապա արձագանքեք, մենք անպայման խոստանում ենք, որ յուրաքանչյուր լուման կծառայի նպատակին։ 060 53 13 17 մեր հեռախոսահամարն է եւ մեր հասցեն ինտերնետում yeraki.w.kisabatslusamutner.com։ Որտեղ եք այսօր ապրում, ի վերջո են հորդորները, որ դաշտերում եւ այգիներում քնեիք։ Հարեւան, հարեւան իր տունը, Պիսարշեն տունը տրամադրելա, ասելա ապրեցեք, միչեւ ձեր տունը սարքեք։ Տիկին Լենա, դուք էիք ցույց տալիս նկարահանող խմբին մեր, թե ինչ պայմաններում է այսօր ընտանիքը անմիջապես հարեւանությամբ ապրում վարված տան։ Էս մեր հարեւանի տունն է, պաժարից հետո Գագիկ նեկավ, ասեց եկեք մնացեք տանը, կիսակառուստունա նորա ինքը պատել, մենակ սավաղարած գրիշի դրած, եկել ենք մնացել ստեղ, այս մեր քնելու տեղնա, ասենք հարևաններից մեն մեկը կարավատ լեժանկա, քույրիկս է տեղ աշոր տվել, այս ոչ մեկը իմը չի եղել, մոխրացվելա, տղես ընդեղա քնեմ, ամուսինս ես ստեղ եմ քնամ, փոքր թորնիկս ստեղ ակնամ, մեծ թորնիկս ընդեղ, աղջիկս ընդեղ։ Նախքան տալը քնել ենք, ոնց ասած, ամեկս 3 հոգով որես չի եղել։ Այս կուխնյաս է, այս ոչ մի բան է իմը չի, ջուր չունեմ պայմաններս էսա, բայց ոչինչ, ես շատ ուրախ եմ, որ ստեղ եմ մնամ։ Ստեղ մեր ուտելիքներն ա, օգնություններին կարող եմ ցույց տամ։ Իմ օգնություններն են վերել բոլորը։ Հարևաններս են պանիր թթու վերել։ Այս ամբողջույն ալուր են վերել, որից շատը քույրիկս է տվել ամբողջ այդ շորերով։ Հարևանս կաստրունգը, աման, բաժակ ընկերուհիններս։ Այնքան օգնություն ունեք, Տիկին Լենա, դուք կարող եք ձեր հերթին ինչ-որ մեկին օգնել։ Բոլոր դեպքերում լավ ժողովուրդ են ձեր համագյուղացիները, եւ ես իրոք շնորհակալությունս նույնպես հայտնում եմ եւ հերթական անգամ զարմանում մեր ազգի այդ բարեգործություն անելու ունակության վրա եւ պատրաստականության։ Ես երևի պետք է մի քիչ ձեզ հակառակ խոսեմ, եթե թույլ տաք, ձեր վարչական շրջանի ղեկավարը այս անգամ հազվադեպ է պատահում, որ այս անգամ օրինակ ինձ լրիվ ես հասկացա նրան մեղմ ասած, եւ կարծում եմ, որ այն ժամը չէ հիմա, որ դուք իրար հետ, հատկապես դուք որպես ընտանիքի մայր, այսպես ասած, տանեք իրեն հետ կոնֆրոնտացիա։ Կարող է շատ թերություններ ունենալ ինքը իր աշխատանքի մեջ, բայց իր տրամադրվածությունը ձեր նկատմամբ ընտանիքի դրական էր, եւ նա պատրաստ է շարունակել օգնել ձեզ։ Պետք չի կոնֆրոնտացիայի գնալ, պետք չի նրանից ուզել այն, ինչ որ նա կարող է ձեզ չկարողանա տալ, բայց նա գումարով ապահովում է, եւ հետո միշտ պետք է իրար կողքին լինեք, նա պիտի ձեր կողքին լինի։ Նա պիտի տեսնի, նա վատ բան չի ուզում ձեզանից, ասում է օրեկան 1000 անգամ գնում գալիս եմ, դուք մատը մատին ինչու եք ուզում այդքան նկարահանումներ լինեն։ Տիկին Հովանեսյան, մատը մատին տալուց խոսեց նաև ընտանիքում մեծացող 10-ամյա տղան, Հայկուի, ձեր թույլ տվությամբ ձեր որդին զրուցել է մեր լրագրողի հետ, ահա արդյունքը։ Տանը վարվելուց հետո պապիկիս օգնում է, որ տունը սարքի, գազի բալոնը ամբողջությամբ վառվում էր, շուտ ուզում էինք անենք, այն էլ չհասցրինք, պայթեց։
մենք հասցրինք դուրս գանք։ Վախեցա, բայց հասցրինք բոլորս դուրս գանք, այդ տատիկիս տանն են գիշերը։ Պապա, վերևնա։ Ինչտա փոքր եմ, բայց փորձում եմ պապիկիս օգնել, որ տունը պատի, ու մեր տունը շուտ սարքվի։ Փայտերը ես եմ պապիկիս օգնել, որ թափի ու դասավորում ենք հիմա։ Եվ մի որ տախտակներ եմ բերել, որ տունը սարքենք։ Երազում եմ ենք, տունը պատենք, վերջացնենք ու հեծանիվ ունենամ ես։ Իմ հեծանիվն ավարվել և լիքը շոյլ ունեի, որը դարակիս մեջտեղ չէր անում, այդ էլ ավարվել։ Քայրը շատ ծանր են, ազիվ եմ բարձրացնում, բայց չեմ ուզում պապիկը շատ տանջվի, որ տունը սարքի։ Ամենակառուցողական խոսակցությունը այս բոլորի մեջ, ձեր թորանն էր, ձեր բալիկին էր, որը հասկանում է, որ հիմա պետք է կառուցել, սարքել և գնալ առաջ, հա, իսկ ով ինչ արեց, ոնց արեց և երբ արեց, դա արդեն ուրիշ հարց է։ Տիկին Լենան, լացալինում, Տիկին Լենա ջան, հասկացա, որ վիրավորվեցիք, դուք ամենայնիվ, հասկացա, ձեր արցունքները, ես էլ կարծում եմ, որ այս պահին… Ես գիշերները չեմ քնում, տան առաջին գործերը… Նաև մի օգնություն է ձեր հանդեպ բարոհոգի լինելը, դուք այսօր բարի խոսքի կարիք ունեք, աջակցության կարիք ունեք, և խնդրում եմ ուշադրություն միք դարձնեք, կարծիքները կարող են լինել տարբեր, ճիշտ է, ձեր համայնքի ղեկավարն է, իրավունք ունի իր կարծիքը ասել, բայց կուզենայի ավելի բարեհոգի լիներ այդ խոսքը, համենայն դեպս բոլորս օգնելու ենք, հրդեհ այն դեպն է, երբ որ մարդիկ պետք է իրար օգնեն, ձեր ընտանիքի երկու նոր բազմոցները հրաշալի, վերցնում եմ իմ վրա, և երեխաների համար, և ձեր համար, կուզենամ ձեր տունը սարքած տեսնեմ, և կարևոր ոչ թե բազմոցնա, այլ կարևորն է, որ երջանիկ ընտանիքից եմ ուղարկելու, գուցե կարողանամ նաև կիսվեմ այդ էներգիայով, ինչ որ եղել է, ասենք, մինչև այդ։ Շնորհակալ եմ Տիկին Թորոսյան, համարե օգնությունները այստեղից այնուամենայնիվ սկսված։ Այո, տեսնենք ինչպես է շարունակվելու։ Ես հույս ունեմ, որ այն մեղադրանքները, այսպես որ հնչում են, այդքան էլ իրական չեն, և դուք իսկապես կաշխատեք և կանեք։ Կոնկրետ մեր կողմից, ես իմ կողմից, Տիկին Հայկուի, ձեր մոտ էր նևրոզ։ Ճիշտ է, նևրոզը մի քիչ հնազած անվանումն է, բայց կգաք, ես կբուժեմ ձեր նևրոզը, անվճար կմոտենաք մեր կլինիկա, մենք այդ ամենը չկանենք։ Եվ մի խորհուրդ էլ, փորձեք իսկապես, ճիշտ նշեց մասնագետները, մեկ է լացուկոծով ոչ մի բան չի լինելու, անգամ այդ վիրավորանքը փոքրիկ եթե կա, փորձեք մի կողմ դնել և այդ ամբողջ էներգիան, որ ծախսում եք պատասական էմոցիայի վրա, ուղղակի ներդրեք կառուցողական, հա, ստեղծելու, կառուցելու վրա, և ամեն ինչ լավ կլինի։ Եթե մենք լինենք մի քիչ հերատես, մի քիչ ռեալիստ և մի քիչ էլ հոգատար, եկեք հասկանանք այն գումարը, որ դուք ունեք, որքանով է ծախսված և ինչ աստիճանի է հասած շինանյութի ձեռքբերումը ու ինչ եք կարողանալու անել դրանով, որովհետև տեսնում ենք կան միայն պատերը, չկա դեռ տանիքը։ Ոչ, չէ, չկա։ Կարողանալու եք այդ գումարով տանիքը անել։ Չէ, այդ գումարով երևի հասցնեմ կրիշը, որովհետև տան մեծությունը շատ աչքի տենք, տախտական ենք, թե ցեմենտ-բետոն էլի անոյս նույն գները գնամ, կարամ հասցնեմ, երկուսն էլ անեմ, իր աչքը որ հանեմ, կարամ անեմ, տղամարդ աղջիկ եմ ես, թող գյուղում զանգի բոլորին, ասան, ես տղամարդ եք դուք, տղամարդ աղջիկը թողենք, դուք ուժեղ կին, մոտավորապես ինչքան է պետք, որպեսի մենք կարողանանք ունենալ… Ինձ պետք է պատուհաններ չունեմ, դռներ ունեմ, մի հատ մեծ դրսի դուռ տվելա Բելվեդերի շեֆեր 2 տարի առաջ, աշխատել եմ իր մոտ, ինքը տվել այդ դուռը, Եկեք չմարանակ, ինձ ասեք մոտավորապես, որքան է ծախսը, որ հարկավոր է տունը ամբողջովին կառուցելու համար, դեռ չեմ ասում կահավորումը։ Չգիտեմ ինչ, ես կրիշը մեկ է պատալոգ կարամ անեմ։ Ինչի եմ կոնկրետ հարց տալիս, որտեղ վարչական ղեկավարը այնուամենայնիվ այդ թվերին տիրապետում էր, գիտեր որքան էր հարկավոր, ոնց է ստացվում, որ նա գիտի, դուք չգիտեք։ Գյուղապետը հարկավոր է, ինքը գիտի, որ պետք է մենք այդ որ պետք է անենք, չէ՞։ Մեզ հարկավոր է քանի կուբ տախտակ, որով տախտակ ես առել եմ, 33 հատ տախտակին տվել եմ 100,000 դրամ, բայց ինքը չգիտի այդ 100,000 դրամը ինչքան է, կամ չգիտի որտեղից եմ ես առել։ Ինձ մի սյուրի տախտակ է պետք, որ ես պետք է պամ փարդի պատեմ։ Եկեք այսպես պայմանավորվենք, առաջին հերթին դուք անում եք նախահաշիվը, որպեսզի մեր հետագա քայլերը լինեն
շատ թիրախային եւ մենք կոնկրետ ունենանք հնարավորություն ավարտին հասնել այս ամենը, ինչի եմ ասում մենք, որովհետեւ այս րոպեից սկսած մենք միասին ենք փորձելու կառուցել այդ տունը։ Եվ սիրելի հեռուստադիտող, եթե դուք էլ ունեք նույնիսկ չնչին հնարավորություն մի լումա ներդնելու այս ընտանիքի մեկ ավել քայլ երևի դնելու այս գործընթացի մեջ, ապա խնդրեմ արձագանքեք 060 50 33 17 մեր հեռախոսահամարն է, կամ այցելեք մեր պաշտոնական կայք yeraki.w.kisabatslusamutner.com։ Առողջություն եւ հաջողություն բոլորին, կհանդիպենք ցտեսություն։ Հաղորդավարի հագուստը ինդիվիդուալ բուտիկ Նոբի, Թումանյան 15 եւ Դալմա Մոլ։